համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Բարև ձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես ես զրուցելու եմ հոգեբան Միրդատ Մազոթյանը, շնորհակալ եմ Մազոթյան վերաբերմամբ։ Ես եմ շնորհակալ, որ հիշել եք։ Հատկապես ձեր վերլուծությունների կարիքը կա, որտեղ այնքան ակտիվ իրադարձություններ են տեղում, չենք հասկանում, սա հոգեբանի կամ հոգեբուժի կարիք ունի ես մարդը, թե այնուամենայնիվ առողջ է։ Նիկոլ Փաշինյանը, իր ընտանիքը, կինը ամենահիպերակտիվություն են ցուցաբերում, գերակտիվ են և ամենօրյա ռեժիմով հրապարակումներ, այնքան արագ են հրապարակումներ, որ մարդիկ գրում են, որ ընտանիքով նռանգույն են նստած, նաև բազմամ նռանգույնը չեն, լրիվ ուրիշ ֆիլմ է, բայց ինչի մասին է խոսում այս ակտիվությունը, հա, նախ Նիկոլ Փաշինյանը, որովհետև վերջերս այսքան ակտիվ չէր, ինչ-որ խնդիրներ չունի, պոզիտիվ ակտիվության մեջ է։ Տեսեք, Փաշինյանը օգտագործել է իր վերջին փամփուշտը սափրվելով, որտեղ անթրաշ անսափր Փաշինյանը և սափրված Փաշինյանը շատ տարբեր կերպարներ են։ Եթե մենք առանձնացնենք կերպարը, ապա կտեսնենք անսափր Փաշինյանին, սափրված Փաշինյանին, ով գարաժների կտուրներից միկրոֆոնով խոսում էր, որ ձեզ թալանում են, բան եւ այլ, եւ դեր ուներ ժողովրդապրգիչի, այսպես ասեմ, և սափրով Փաշինյանը, ով որ խրոնիկ ստելով, հա, ապրեց 6 տարի հանձնելով հայրենիքը և այլ իրավիճակներ։ Վիզուալ կերպարի փոփոխությունը բավականին լուրջ ազդեցություն ունի իրավիճակի վրա, և այդ անիմաստ չեղավ այդ սափրվելու պրոցեսը, սա կերպարային փոփոխություն էր հին Մոնտեա ժամանակակից երիտասարդական կերպարից, որը իրա վրա վերցրել էր 18 թվին, հասկացար, ճիշտ է երեսին շփսնողի կերպարով, չէ՞, եթե Փաշինյանեն հին կերպարը, ասենց իրա ճիշտ է երեսին շփսնողն էր, որ չէր վախենում Սերժ Սարգսյանին ասել, որ դուք տեղյակ չեք իրավիճակից, չէ՞, դրսում ուրիշ բան է, և այլն, այս կերպարի, որից հետո ինքը մտել է նախընտրական փուլ։ Փաշինյանը ակտիվ նախընտրական փուլում է, և ես համարում եմ, որ այս փուլում մենք դիմությունը մի փոքր արդեն ուշանում է այս առումով։ Փաշինյանը ակտիվ նախընտրական փուլում անում է բանալ բաներ, հիշեք, նախընտրական փուլ ունի իր կանոնները, իհարկե այդ կանոնների մեջ մտնում է կարծես թե ինչ-որ խոստումներ տալ, ինչ-որ եւ այլ տարբեր ծրագրեր գրելը, չէ, չի մտնում։ Մտնում է երեխեքի հետ դիվանին ֆոտոներ գցելը, ինչ-որ մի բաներ անելը, այն որ ասեց Տավուշի գյուղում նստած մեկը ասի մեր նման դիվանին պարկած են կոշիկներով, կնի կամ կնիկը տղուն ասի դու էլ ես էլի սենց կոշիկներով պարկում դիվանին, հարուր ասել եմ կոշիկները թալի, հա էլի մոտարապես այս սենց իրավիճակն է, իսկ այդ մնացածը ծիպը, հա մոտ կնիկը տոլմա է փաթաթում, ինքը եսի ինչ անում եւ այլ իրավիճակ, հակնվում է որ դու զգա այդ ցանիվ քշելու, ոչ մեկ չի արձում, դրանից հետո դուս եկավ թե հանվես պարկես քնեց էլի, կաթը դա տարբեր է, այդ շոու էր արած։ Այս ամեն ինչը հիմա կատարվում է ավելի էմոցիոնալ ֆոնի վրա խաղալուց, ու շատերն են ասում, որ էմոցիոնալ մակարդակի վրա Փաշինյանը միշտ կրում է, որովհետև էմոցիոնալ մակարդակի վրա չի կարելի խաղալ օրենքով, բայց ինքը խաղում է էմոցիոնալ մակարդակի վրա, ժողովրդի ցածր այն խավի, որը որ հասկացար այսօրվա դրությամբ իր նմանությամբ փորձում հարցերը լուծել եւ այլ եւ այլ իրավիճակներ, սա նախընտրական պլակատներ համարեք, հա, այս իրավիճակները, որ ինքը շարունակաբար անելու է, միտեղ ծծովի կոնֆետով կոֆե է խմելու, հասկացար, հա, եւ այլ եւ այլ, ու սենց շարք էլի, այդպես ասեմ։ Հետաքրքիր է, ես չգիտեմ օգտակար անել իր ծծովի կոնֆետը, ասեցիր պատասխանել, լավ է, գոնե միայն կոնֆետը, լավ, Աննա Հակոբյանի ակտիվությունը բավարար է, նույնն է, սա ընտանեկան ակտիվ, բայց ինքը քաղաքական գործիչ չէր, չէ, կապ չունի, Աննա Հակոբյանը, հիշեք, այսպիսի բաներ կան, ուրեմն գլոբալիզմը ենթադրում է մայրիշխանություն, լիդերի մայրիշխանություն,
Հիմա նայեք բոլոր այն լիդերների, որոնք այսօր գլոբալիստական ուղղություններով կանգնած են։ Բոլորի կանայք, գրեթե Աննա Հակոբյանը։ Աննա Հակոբյանը, այո։ Սելենսկու կնիկնել Աննա Հակոբյան, չգիտեմ, Մակրոնի կնիկնել Աննա Հակոբյան, հասկացա՞ք, դե մեր Աննա Հակոբյանն էլ է Միքջ Աննա Հակոբյան։ Այդտենց էլի, այնպես որ չի կարելի իրան ասել, ինչը բոլորով ինչի կարելի ասել ավանդական մտածելակերպով լիդերների մոտ, որտեղ կանայք նույնիսկ առաջի լեզի է, որ ասել ենք, մենք իրանց համարյա չենք էլ նկատել, կամ իրանք զբաղվել են ինչ-որ բարի մի գործերով, էլ ասենք, չգիտեմ, հղիություն, քաղցկեղ, սենց ինչ-որ խնդիրներով, որը որ բոլորովին քաղաքական չի եղել։ Աննա Հակոբյանը միշտ ունեցել է ակտիվ քաղաքական դիրքորոշում։ Եթե իր այդին հետևում եք, ինքը ինչ-որ առավոտյան գնում է աշխատանքի, ես միշտ հարցնում եմ, ինձ հարց եմ տվել, ինչ գործ է ինքը անում, ոչ մեկի համար ինքը հասկանալի չի, ինչ-որ բանով, շքեղ մեքենայով, կարակ մեկը տասեք, օրինակ, Քոչարյան Բելլան ինչ մեքենայով ամանեք է, մեկը գիտեք, բայց Աննա Հակոբյանի մեքենան բոլորս գիտենք, չէ՞։ Կամ Վաղամերիկ Ռիտա Սարգսյան։ Բայց Քոչարյան Աննայի մեքենան բոլոր, ինչ որ մեքենայով մանեն եք, չէ՞ իրանք էլ։ Ես առաջ դուրը բացում եմ։ Ահա, դուրը բացում են, զոնցիկ են պահում Ախրանայա կողքից, ինքը ինչ որ գործեր է անում, հանդիպում է, ես ինչ որ նման կնոջ գրասենյակը գտնում է կառավարությունում։ Այսօր մասնավոր հիմնադրամի գրասենյակը գտնում է կառավարական թիմի մեջ։ Ինքը մեր հարկերից ֆինանսավորվող ինչ որ մի հատ պերսոնա է, որը ինչ է անում, ոչ մեկը չենք հասկանում։ Խնդիրը ստեղ է, տես, որը չի կարելի ասել, եւ Սարգսյան Ռիտայի մասին, եւ Քոչարյան Բելլայի մասին, հնարավոր չէ, էլի տես, բան ոչ մեկը չի ասի, էլի տես, բան, հիմա ասած սա, տես, ինչ անում Աննա Հակոբյանը, Աննա Հակոբյանը փրկում է իրենց ընտանիքի միասնական նստատեղը։ Բայց այնտեղ տեսեք, մեսիջներ եք տեսնենք, հա, այնտեղ կազմակերպում է հավաք կրթության թեմայով, իհարկե իմ համար շխից զարմանալի էր, թե ինչու էին այդ կրթության թեմայով հավաքին մասնակցում այդքան անգրագետներ և պլյուս մեկ պորնո դերասան, հայտնի մի պորնո դերասան, բայց նոթատետրերի վրա գրված է Հ կառավարություն, գրիչի վրա գրված է վարչապետի աշխատակազմը։ Սա հենց նայա։ Ասում են վիզուալ սովորեցնում են, որ հաջորդ վարչապետը կարող Աննան լինել։ Չի ասի հաջորդ վարչապետը, հիմա Աննան վարչապետը։ Հաջորդը Աննան, թղթերով վարչապետ կարող է իրան պետք էլ չի լինի։ Սա խնդիրը հետևյալ է, ընտանեկան տանդեմով իրանք լուծել են որոշ խնդիրներ, հաջորդ ընտրությունները կենաց և մահու ընտրություններ են լինելու այս ընտանիքի համար, որովհետև պարտվելու դեմքում իրանք շատ լավ գիտեն, որ ցմահ դատա պարտվելու է։ Եվ այսօրվա իրավիճակում ելնելով աշխարհաքաղաքական արդեն միավորներից, որտեղ չեն հասցնի այսօրով անել ընտրություններ, ոչ մի արևմտյան երկիր իրանց ապաստան չի տալու։ Եթե դա լիներ Բայդենի իշխանությունը, մի գուցե ինչ-որ բան կստացվեր, բայց մենք տեսնում ենք Տրամպի տրամադրվածությունը ներ երկրյան, այսինքն ինքը մտածում է իր երկրի մասին, ոչ թե մտածում է ուրիշ տեղեր մուտի տանելու մասին, ինչի շնորհիվ Բայդենը ակտիվ սկսել է ամբողջ աշխարհը խառնել իրար, մինչև կարմիր գիծ անցնի, որ Տրամպը չկարողանա կանգնի։ Ես տեսնում եմ, որ Մակրոն բանը բոլորը պանիկայի մեջ են, եւ արագ ես էլ փլուզվելու գնա, եւ մնալու է Նիկոլն ու Սելենսկին, մնալու են մենակ։ Ես ամբողջ խնդիրը, միակ տեղը, որտեղ իրանք կարողանում են անալու են թաքնվել, խուսափել, դա անելու է Թուրքիան կամ ավելի ճիշտ Ադրբեջանը, որտեղ կարծում եմ, որ Ալիևը կլինի։ Այդպես արդեն առաջարկ կա Ստեփանակերտում, այսինքն այսօր Խանկենդի են ասում, համալսարանը անվանել Փաշինյանի անունով։ Ադրբեջանը առաջարկ կա, է Խանկենդի համալսարանը, հա, ես լուրջ տեղեկատվություն եմ ասում, անվանել Փաշինյանի, սա կատակ չի, համարելով, որ ամենաազգանվեր գործերից մեկը արել է Նիկոլ Փաշինյանը։ Չէ, ընդհանրապես այն, որ այն ինչ որ արել է Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի համար, Ալիևի դերը այդ հաղթանակում զրոյանում է ընդհանրապես։ Դե հենց սրա մասին է խոսքը։ Դե հիմա այս դեպքում մենք պիտի կարողանանք հասկանանք, որ այս տանդեմը, հա, Նիկոլ Աննա տանդեմը, որը մտել է այս պատմության տակ, շատ լավ պիտի հասկանա, որ եթե իշխանափոխություն տեղի ունեցավ, հա, հապա իրանք պատասխանատվության առաջ են կանգնելու։
իրանց հարցեր կան տալու եւ շատ շղարշներ փլուզվելու է եւ շատ բաներ է պարզ դառնալու իրանք չունեն լավ ինքը քարոշական դաշնում փորձում է միակ տղամարդը Երևան որ ինչ կորոշի այնպես այդ որոշումը կյանքի կոչվի որ կապեն բոլոր իրեն ենթակա են այսպեսի ուղերձ էլ կա որ կապեն բոլոր ուսապարկեն իր ուսապարկերն են հա բայց պարզվեց այնտեղ մեկը կա որ ռեալ պայքարում է Ովիկ Աղազարյանը այսինքն մարդը ես նախ Նիկոլ Փաշինյանի SMS-ը անտեսեց հետո Փաշինյանը հրապարակային իր հարցադրություն կոչարեց մանդատը վայր դնել դրան ի պատասխան Ովիկ Աղազարյանը հայտարարեց թե ընկեր ունի Մոսկվայից այ երբ որ ինքը գա խորթակցի նոր կորոշի մանդատը վայր դնել թե ոչ սա ի՞նչ է Ես մի քիչ էս SMS-ային էս ազատումները մի սանրով չէի սանրի։ Որոշ ազատումների, հա, ես կասեմ հիմա։ Որոշ ազատումներով ինքը հերացրեց մարդկանց, ովքեր որ վաղը իշխանապողության դեպքում ուղիղ պատասխանատվություն էին կրելու, օրինակ ներքին գործերի նախարարը եւ այսօր դրելա մի աղջիկ, որ եթե իշխանությունը փոխվի, ոչ մեկի իրանից սпроս չունի, ինչ ունենք ասելու այդ աղջիկը, հա, ինչ է միամիտ մտա աղջիկը որ եկել է ինչո բաներան։ Որոշ դեպքերում Հովիկ Աղազարյանի դեպքում Հովիկ Աղազարյանը ինքը միշտ հայտնի է եղել իր լրբրծունությամբ։ Նույն լրբրծունությամբ հայտնի է Մելքոնյան Գագիկը, ասենք, հա, եւ մնացածները, ովքեր որ կամայական իրավիճակի մեջ ելնելով իրանց կոնֆորմիզմից փորձել են տեղավորվել ինչ-որ տեղում։ Գիտեք, ազգային ժողովի падգամավորի այդ մանդատը շատ մարդկանց համար ոչ միայն Հովիկ Աղազարյանի ու ոչ միայն քպական թիմում, հա, ասենց ասեմ, բավականին մեծ նշանակություն ունի իրանց կյանքի ինքնակայացումնա։ Եկեք այդ մանդատը հանենք ու ասենք, ով է Հովիկ Աղազարյանը։ Մի հատ էլ տվյալ կա, որ ինքը դաշնակցական է եղել նախկին, սա էլ չկա։ Հովիկ Աղազարյանը ոչ մեկ է։ Հիմա իրան ասում են էլի դուսարի ու դարի ոչ մեկ։ Ինքը սենց ինչ որ բանա դրոշախփի դոշին հասկացել մանագալի եւ այլեւ։ Ու այն որ ինքը հիմա դիմադրում է, միգուցե սպեկուլատիվ նշանակություն ունի։ Միգուցե խնդրանքներ ունի, որը պետք է կատարվի, կապված իր որդու հետ, կապված քրեական գործի հետ։ Չէ, բայց հրաապարական հասկացա, հրաամանական բանը կա, բայց հրաապարական արդեն չափը անցավ։ Ինչի՞ Փաշինյանի տեսանկյունից։ Եթե Փաշինյանի չափ տեսանկյունից չափ անցնի, Փաշինյանը ամենա ազատ ղեկավարներից հայերը, ասենց ասեմ, ով որ իր իշխանության օրոքում ուզե սպանելա, ում ուզե թալանելա, ումից ինչ ուզե խլելա, ովի կաղզերանն էլ այն մարդը չի, որ չկարողանա պատճի։ Ուրեմն դեր բանակցությունների փուլում է։ Մենք տեսել ենք Փաշինյանի ինչպիսի ապօրինություն։ Մենք տեսել ենք, որ Փաշինյանի խնդրանքով աշխատանքից ազատվում է Անդրեսյան Կարենը։ Ոչ մի կապ չունի կառավարության հետ։ Մեկ, երկրորդ, հասկացեք, չէ՞, ու Փաշինյանը ասում է դատական իշխանությունը անկախ։ Հասկանում եք, չէ՞, եթե Անդրեսյան Կարենը ազատվում է, որ դատավորը այդքան դուխ ունի, հասկացեք, չէ՞, Փաշինյանի խնդրանքը չկատարի։ Կամ բան, հասկանում մոռացեք, էլի, ժողովուրդ չի եղել սենց բան։ Մենք ունենք մի հատ համակարգ, որ Փաշինյանը ում ուզի, ասա, վլաստով, ոչ թե ինքը այդքան կա։ Վլաստ ձեռից առես, ինքը ոչ մեկ է։ Հասկացա՞, այդ իշխանությունով ինքը ում ուզի, ոնց ուզի կարա պատճի։ Ուրեմն Աղազարյան Հովիկի հետ դերևս բանակցությունների փուլում ենք։ Վաղ Աղազարյան Հովիկը կգրի հրաժարական։ Բոլոր ժուրնալիստներին խնդրում եմ ուշադրի լինեն, ինչ եղավ Հովիկի տղու օրինակ դատական գործի հետ։ Իր հետ կապված խնդիրներ կան, չէ՞, էլի իրավական։ Այդ ամեն ինչի հետ է 200,000 դոլարը 20,000-ը դուր խառնում է։ Եվ այն լավ, հաստատ իմացեք, որ ինչ որ մի բան արանքից դուրս կգա, հասկանում եք, անդիմության է, քանով նաև անդիմադիր Հայաստան Դաշնքի ներկայացուցիչ է։ Պարոն Ադաթյան, ինչ է կատարվում անդիմությունում, տեսեք, նախ խորհրդանական ամենամեծ անդիմադիր խմբակցության ներկայացուցիչը այսպես ընտանեկան լուսանկար է հրապարակում Ալեն Սիմոնյանի հետ, հետո մեկնաբանություն է տալիս լրատվամիջոցներից մեկին, ասելով, որ չկա Նիկոլ Փաշինյանի հեռացման օրակարգ, հետո ասել, որ դենց օրակարգ կա, ինչը Սամբոյի պերիոն պիտի անենք բան, հետո ընտրողների դժգոհության ալիք է բարձանում, հետո Հայաստան Դաշինքը որոշում է նրան հեռացնել խմբակցությունից, հետո այդ մարդը ասում է, ինձ չեն հեռացրել, ես անկախ պատգամավոր եմ։ Ախ, ինչ ասել անկախ պատգամավոր, որովհետև խորհրդարանական այս մոդելում
իմ ընկալմամբ անկախ պատգամավոր նշանակում է բարոյական բարոյականություն ունեցող պատգամավոր, ինչու, որովհետև կա կոնկրետ ֆրակցիա, այդ ֆրակցիան ունեցել է օրակարգ, այդ օրակարգով ընդ որում ընդդիմադիր մյուս ֆրակցիայում էլ կա այդպես մի ոչ այդքան բարոյական մարդ Իշխանը Զաքարյանը։ Դու այդ օրակարգով այդ խմբակցության, այսինքն անհատական որևէ պատգամավոր ձայն չի ստացել։ Անցել ես խորհրդարան, եթե դու այլևս այդ խմբակցության տեսակետները չես սկսում, շատ բարի, դա տրամաբանական է, որ կարող է այդպես իրավիճակ լինել, այդ պարագայում մանդատը քոնը չի։ Ինչ է կատարվում։ Հիմա նա ժողովրդին, եթե նայում է սրան, այս իրավիճակին, ասում է, լավ, եթե ընդդիմադիր խմբակցությունը չի կարողանում մի պատգամավորի հարց լուծել, այս երկրի հարցը ոնց է լուծել։ Տեսեք, իսկ ինչ են շենքում պատգամավորի հարց լուծել, հոչ են դնելու ծեծեն այդ պատգամավորին, այդպես չի լուծվում այդ հարցերը, կա բարոյական նորմեր, 21 թվականի ընտրություններին կազմվելա ցուցակ, և Նազարյան Գեղամը, սպեկուլացնելով իր որդու զոհվելը, հայտնվել է այդ ցուցակում, որտեղ Նազարյան Գեղամը, եթե վաղը իր թեկնածությունը ինչ-որ տեղ դնի, իր ընտանիքից մի ձայն կստանա, թե չի ստանա, չգիտեմ։ Քոչարյան Ռոբերտի շնորհիվ, չգիտեմ, ըմբոստության շնորհիվ, թիմի անդամներից շատերի շնորհիվ, ովքեր այսօր ազգային ժողովում չեն ու այդ հավակնությունը չեն էլ ունեցել, այլ եղել են այդպես, որովհետև հանրության մեջ դեր ունեն, դիրք ունեն և այլ և այլ, Նազարյան Գեղամը հայտնվել է ազգային ժողովում ու թիմը վստահել է Նազարյան Գեղամին, կարծելով, որ Նազարյան Գեղամը լինելով զոհված հերոսի հայր, կպաշտպանի այն դիրքորոշումի և շահերը, որով թիմը եկել է, որտեղ մենք օրակարգ ենք չէ ունեցել գնալով ազգային խմբակցություն, օրակարգը կա, այո։ Նազարյան Գեղամը պահել է իրան ստոր, ես դա պատասխանատու հրապարակավ հայտարարում եմ, որովհետև ուրիշ բան, եթե ես չեմ կիսում այդ օրակարգը, ես պիտի դուրս գամ, ես օրինակ Արտուր Ղազինյանը, ինչպես դա դրես դուրս եկավ, շատերը դուրս եկան չկիսելու, հարմար չլինելու, Վահե Հակոբյանը, ինչ ինչ պատճառներով անհամաձայնություն ունեցան, դուրս եկան, ոչ կոնֆլիկտ առաջացավ, ոչ իման, Վահե Հակոբյանը իր ամբողջ թիմով դուրս եկավ, դուրս եկավ, այդքան մարդ դուրս եկավ, պատվով դուրս եկավ, կարելի է վատ բան ասել, չէ, իհարկե, մարդիկ դուրս եկան չկիսելով ինչ որ հարցեր, հասկացա, հիմի ես կերպարը, հասկացա, ասում է, ես մնում եմ անկախ, ինչ անշանքում ես մնում եմ անկախ պատգամավոր, ով ես դու մեկ, երկրորդը, իսկ ինչի մինչև հիմա լրագրողներից ոչ մեկ իրան չի հարցնում, ինչի համար ես դու մնում, իսկ որ նա քո նպատակը Հայաստանում, ազգային ժողովում մնալու, աշխատավաց, ինչ, բացի աշխատավաց, չէ, օրակարգը, այ դու ասում ես, մենք Հայաստան դաշինքի օրակարգը չեմ կիսում, Փաշինյանի հրաժարականի հետ կապված և այլ էլ իրավիճակների հետ կապված, որովհետև հիմա բան է, էլի, Մարտունեցի Վարսիկի նման, հասկացար, Վարսիկեր Մարտունեցի չեն, դե գադալկա կար մի հատ, ասում ես, քշեր երազումը ստղես եկավ, ասես դու պիտի ներես, չէ, էդ էր սախ, էդ պատմությունը, հա, ինչ որ միած սենց հեքիաթ է, հա, եկ կամարդ ես, քաչար, հասկացար, հիմար հեքիաթներ ես պատմում, սա հլը թողեցինք, հասկացանք, չէ, թողեցինք, որ չես ամաչում, եկա քաչալ մարդ ես, հիմար հեքիաթներ ես պատմում, մանկական ասի, դաժե մանկական չի, էլ երեխեքն են վրետ խնդում, լավ չես կիսում, ընկեր ջան, բա քո օրակարգը որն է, որ դու մնում ես ազգային ժողով, Վիետնամ գնալ, վայելելուց բացի, որն է, եթե մենակ վայելելու վրա ես մասնակցում, հանուն պետության ես պասարկում, հա, ինչ ես կանում հանուն պետության, ինչ ես դու արել հանուն պետության, ինչ քայլ ես արել 6 տարվա մեջ հանուն պետության, Մանուկյան Գեղամը գիտեմ ինչ է արել հանուն պետության, Քոչարյան Լևոնը, Ագնեսան, գիտեմ ինչ են արել հանուն պետության, դու ինչ ես արել հանուն պետության, ընկեր ջան, Արտուրը դաշնակցական, հանուն պետության, դու ինչ ես արել հանուն պետության, հիմա ում անունը չեմ տվել, թող ինձ ներեն, էլի շատ մարդկանց անուն կարելի է այդտեղ տալ, իմ ասածը սա է, թիմային աշխատանք գոյություն, ընկեր ջան, ես ինչ հիմար արտահայտություն էր արված, սա ստորություն է, ստորությունից ոչ մեկս ապահովագրված չենք, ճիշտը խոսենք, էլի, հիմա հետ պոստֆակտում, հետո էլ ներողություն, հետո էլ այս քաղաքական դաշտը մեղադրում էր ԲՀԿ-ի առաջնորդ Գագիկ Ծառուկյանին,
որ ստիպել էր մարդիկ ղազագիր գնել, որտեվ փաստորեն էս քաղաքական դաշտում ու սա եղավ միայն ղազագիրը կա իմիջայլոց սա եղավ այն պատճառով, որտեվ դրա նախադեպը եղավ 21 թվին Իշխան Զաքարյանով, դա նախադեպ էր, չէ, որը մարսվեց ու դա չմբոստություն չառաջացրեց, ընտրողը չասեց տարբերություն պատիվ ունեմի Հայաստան Դաշնքի դեպքում պետք ասել խմբակցություն դիրքորոշում արդեն խմբակցությունը դիրքորոշում արդեն հեռացրել է ոչ թե այդ մարդից հասկացանք խմբակցության դիրքորոշում ստե մի քիչ ուրիշ է հարց չկա բայց այն ժամանակ ընտրողը չասեց ընկեր ես ձեզ ընտրել եմ կոնկրետ նպատակով ոնց դուս ա գալի հասկացա ես ձեզ ընտրել եմ վերջ այդ պատիվ ունեմին ընտրող կար չէ այդ ընտրողը չմբոստացա Ես ամբողջ խնդիր, ասեց ես, այդ չի հաշակում, դուրս եմ գալի, դառնում եմ անկախ պատգամավոր, ձայնի կորուստ, մեկերորդի կորուստ, եվ այլ ինչ-որ վիճակներ, ես ինչ է կանում, չասեց էդ, անախադեպը տեղի ունեցավ, մել Գեղամը ասեց, ես էլ եմ Իշխան Զաքարյան, իհարկե Գեղամը ավելի սուր արձագանքներ ստացավ, բնականաբար, քան Զաքարյան Իշխանը, ես էլ թեման փակեցինք, հլը Զաքարյան Իշխանը հետո են սուրեն, մուրեն, չէ, այդ եկավ շարժումներ սկսեց ինչ-որ առանձին, հասկանք չէ, ասացիս հիմա ստեսա է, տոյս եկեք ուրիշ հատ տեսանկյուն նայենք, գիտեք հեշտ է ես տեսանկյունից նայել քննադատական ասենք ֆրակցիային ու ասել 21 թվին ավելի մտածված էր պետ ցուցակ կազմել եւ այլ իրավիճակներ, բայց եկեք հասկանանք, որ ընտրություններ եղան հապճեպ, ավրալային որոշակի, Եվ ցուցակը կազմվեց դեռևս լավ ուսումնասիրություններ չունենալով հին կարծրատիպերի վրա։ Այո, փոխվել է ժողովրդի մոտ գերակայությունները։ Այո, առաջվա բաները, հա, առասպելական կերպարները այսօր ակտուալ չեն։ Այո, 44-օրյա պատերազմը իր հորիզոններով մեծ ժողովրդականություն չէր վայելում։ Եվ Նազարյան Գեղամը առանձնահատուկ կերպար չէր այդ ֆոնի վրա։ Ես հիմա ցավոք բան եմ ասում, բայց դա տենց է, եթե անարգվում է պատերազմը, անարգվում են հերոսները, եթե 20 թվի ձմեռը մարդիկ նոր տարի են տոնում, չէ՞, սալյուտ են խփում, ապա Նազարյան Գեղամը չպետք լիներ այդ ցուցակում, որտեղ ուրիշ արժանիք այդ մարդը չունի։ Եա միակ արժանիքը, որով ինքը ընկել էր այդ ցուցակ, դա ոչ է նա, որ նա հասարակական ինչ-որ դեմք է, ոչ է նա, որ ինչ-որ լայն զանգվածներ են ճանաչում, այլ է նա, որ որդին զոհվել է, վերջ։ Հիմա թե այդ մարդը ի վիճակի է իր որդու զոհվելը մոնետիզացիա անի, փոխսարքի։ Այսինքն իրա որդու նկատմամբ ինքը հիշատակի նկատմամբ ազնիվ չի, ինչ ազնվություն ենք մենք մեր նկատմամբ դրան պահանջում։ Չէ, հարցը քաղաքական որոշումների մասին։ Քաղաքական որոշումների մասին, ես կարծում եմ, որ Դաշինքը հոյակապ լակոնիկ ու ճիշտ պատասխան տվեց հերացումով, ես այսպես հասկացա Դաշինքի նաև հայտարարությունից, որ մենք իրեն ֆրակցիայից հերաստում ենք, մանդատի հարցը թողնենք իր բարոյականության խեղճեր։ Լավ կլը, ակնարկ էսպիսն է, լավ կլը, որ դներ։ Չէ, լավ կլը չէ, մեզնից որով է մեկը դա կդներ մյուսը։ Կամ չերը թողի հեռացվի, ինքը ներքին կդներ, կասել մի էլ հեռացրեք ընկեր։ Ես դնեմ դուրս գամ։ Հասկացեք, չէ, դա հաճայել ես ամեն ինչը։ Մի քիչ բարոյականություն դսող մարդը, մի քիչ ծնողների գերեզմանը հարգող մարդը, վաղուց մանդատը դրե դուրս էր եկել։ Ես ասում եմ ոչ թե տակ տեղից, ես ասում եմ որպես մարդ, որ դա որ մանդատը դրել է։ Դրել է։ Ոչ իհարկե տարաձայնությունների պատճառով։ Իստա ոչ մի բարդ բան դրա մեջ չկա, հավատացեք։ Ավանդիմությունը ոնց պիտի մոտենա առաջկա ընտրություններին, դրանք կլինեն արտահերտ կամ ես կարծում եմ արտահերտ կլինեն ընտրությունները եւ չգիտես, այս իմ սուբյեկտիվ կարծիքն է, չեմ ուզում հիմնավորեմ, կարծում եմ, որ եկող տարի մայիս-հունիս ամիսներին Փաշինյանը արագ ընտրություններ կդնի, ելնելով մի շարք բաներից, առաջինը բոլոր գունավոր հեղափոխությունները բերում են արտահերտ ընտրությունների, նույնը եղել է Վրաստանում, նույնը եղել է տարբեր երկրներում, հա, ասենց ասեմ։ Երկրորդը արտահերտ ընտրությունները դա ֆալստարտ է, որ ընտրություններին գցելու է մի փոքր ցուցվանգի մեջ։ Նույնիսկ եթե դա չի լինելու, մենք պիտի կարողանանք այս պահին այլևս պատրաստվենք ընտրություններին։ Չի պատրաստվում, ինչու։ Ես կարծում եմ, որ մեր վերջին ժամկետը պատրաստվելու դա հունվարն է։
Ու ես կարծում եմ, որ եթե հունվարի պատրաստվել ընտրությունից, դա մարզային կառույցներ, դա աշխատանք կատարել, դա արդեն թիմը մոբիլիզացնել, դա մեզ բոլորիս հասկացալ վրա ինչ-որ ֆունկցիաներ դնել եւ այլ իրավիճակն է, հա, որ ոչ թե սահմանափակվենք միայն ԱԺ ֆրակցիայով, այլ նաեւ բոլորեն մարդիկ, ովքեր առ այսօր այս 6 տարի այդ հա թիմի մեջ են, աշխատանքներ կատարեն, հա, ի վիճակի են որոշեք։ Ահա, ես կարծում եմ, որ սա հրատապ պետք է անել։ Ես շատ ուրախ եմ, որ երիտասարդական երիտասարդները մի հետաքրքիր կուսակցություն են բացել, կարծես առաջ է այդպես է կոչվում կուսակցությունը։ Եվ համոզված եմ, որ մոտ օրերս համագումար տեղի կունենա այդ կուսակցությունը, դիտեր ունենա, էլի բացումից հետո։ Եվ իմ մեջ համոզմունք ունեմ, որ այդ համագումարն էլ կազդարարի որոշակի գործընթացների սկիզբ, որովհետև 6 ամիս, ամենաշատը 6 ամիսը, դա մեծ սրոք չի, որ եւ ընտրությունները, որը մեզ հիմա սպասվում է, բանալ լինելու, ճակատագրական լինելու ու շատ վատը, լի բռնություններով, լի իրավախ ախտուններով, ես իշխանության կողմից եմ ասել, որովհետև սա կենաց ու մահու կռիվ է լինելու, եւ մենք պիտի կարողանանք, հա, այդ բանը, Կարոլ ծմի, հա, այդ բանի մեջ, Game of Thrones-ի մեջ, հա, պիտի կարողանանք վերջը պայքարել ու ազատագրել մեր հայրենիքը այս մթությունից, սենց ասեմ։ Շատ լավ։ Ինչի եմ ասում մթությունից, մի բան էլ ասեմ։ Սարսափելի իրավիճակ է տեղի ունենում Հայաստանում, հետևել աբսուրդի մեջ։ 6 տարի Հայաստանը բերում են անկրթության ոլորտ, եւ Աննա Հակոբյանը 25 տիվը հայտարարում է կրթության տարի։ Ենելում հետ դա է կարևոր։ Աննա Հակոբյանը ճաշ է հայտարարում հաջողակ բիզնեսմենների, եւ իմ շրջապատում ոչ մեկը դրանից ոչ մեկին չի ճանաչում։ Բայց կդառնան հաջողակ։ Հասկացա, բայց հասկացեք, չէ, որոնք գալիս են այդ ճաշին, հասկացար, 93 թվից է կլաս Մերսեդեսներով, հա, ու ծաղիկներ են բերում, որի ես իմ կնոջը չեմ տանի։ Հասկանում եք, դες այս աբսուրդի թատրոնն է, որը ստեղծվել է։ Ես ոչ մի կարծիքան չունեմ այդ տղամարդու, այդ միգուցե ինքը որոշակի մի փոքրիկ բանի էլ դերը, բայց ինչի է դրան անվանում Հայաստանի հաջողակ բիզնեսմեն, եթե նույն Սուքյասյան Խաչիկն է հաջողակ, թե տղեն հմի։ Հա, բայց այնտեղ ասել են, չէ, մի միլիոնը հենց վճարեցի, դառնաս հաջողակ։ Դառնում է, հետ եմ ասում։ Հայաստանի հաջողակ բիզնեսմեն է, այսօր Սուքյասյան Խաչիկն է։ Ուզեմ, չուզեմ, բայց չի դինա։ Հա, բայց Սուքյասյան Խաչիկը ընդ չկա, ինչու այդ մի հատ ռամաշկաներով տղա էր ցե կլասից իջած, որը հա սենց գնացել է։ Այդ ռամաշկի քո որ ես տուն մտնեմ, շատ դխուր ընտանական վիճաբանություն կուրեր, ասեմ, ասեմ, կինը չին տունեցա։ Մի խոսքը, հույս կա, որ հաջողակ կդառնա։ Դե հույս չէ, դա շատ համոզմունք կա, ես այսօր տեսել եմ այնպիսի հաջողակներ, ինչ է, բանը, այն Անրձակյանն ոնց է, Հրաչը, որ դարել է հաջողակ բիզնեսմեն անհաջողակ դերասանից, հասկացել է, սրանք ամեն ինչ է, ֆոկուսնիկ են, ինչ ուզես կարան։ Սիփան Փաշինյանը, որը Սիփանը Փաշինյանը խփած գոլֆի ռեկուներ, հիմա արդեն ասում Գերմանիայում, Ուկրաինայում միլիոնավոր դոլար։ Այ բախերով են պատտվում, պանսես նորմալ է։ Ես խնդիր չունեմ ֆինանսական առումով, ես խնդիր ունեմ հայրենիքի առումով։ Երբեք, եթե հաջողակ դառնան իրենց տաղանդի շնորհիվ, կարելի է նույնիսկ տաղանդը թողենք։ Ես դեմ եմ իմիջայլոց այն սկզբունքին, որ մենք նույն բանով տիպը թալանել են։ Թալանել են, դա վերջում կերևա։ Իմ բողոքը դրանը չի։ Ես չեմ բողոքել 5 կարգերի թալանողներից, այս կարգերի թալանողներից չի։ Ես բողոքում եմ Արցախը անձնելու համար։ Այս ուրիշ է, կրթությունը վնասելու համար, ավանդական նորմալ, հասկացար, նորմերը վերացնելու համար, եկեղեցու պատմությունը դպրոցից հանելու համար, ինստիտուտները չգիտեմ ինչ սարքելու համար, հա, շենքերը վաճառելու համար, հա, ի նկատի ունեմ ոչ թե փողային իմաստով, այլ որպես համասարան։ Էս ասածս, ես սրան եմ դեմ։ Ես դեմ եմ դպրոցում ուսուցչին ԱԱՀ-ով գետին տապալ, աշակերտների մոտ գետին տապալելու համար։ Ես դեմ եմ իմ մարմինը սեփական է գրքի տպագրությանը։ Ես կոպեկանոց բաներ եմ ասում հիմա։
Ես դրան եմ դեմ, որ պայքարում եմ։ Օքեյ, թալանել են, դա անպայման իհայտ կգա, որտեղ շատ են խոսել թալանից նաև։ Ու թալանել են սրանք աննախադեպ կերպով։ Ոչ մի իշխանություն չի կարողացել մի տարում միլիոնատերներ տա։ Նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունը չի կարողացել, հնարավոր չէ, հասկացա, որ Սիփան Փաշինյանից սարքել միլիոնատեր, դա հնարավոր չէ, 10 տարվա չաչարանք էր պետք դրա համար, որ դառնա, ասենք մի տարում դառան, ոչ մի իշխանություն սենց ասֆալտային կոռուպցիաներ ու մնացած բոլոր կոռուպցիաները չի արել, աննախադեպ կոռուպցիայի թիվ ունենք մենք այսօր, միանշանակ դա էլ կա, բայց սա չի առաջնային խնդիրը, առաջնային խնդիրը իմ Ստեփանակերտն է, Գանձասարը, Ամարասը, Շուշին, առաջնային դա 5000 զոհվածներն են, որոնք այսօր դառան անիմաստ, որտեղ ոչ մեկը չի կարա ինձ հիմնավորի ինչի զոհվեցին։ Նախկինում առաջի ազատամարտի ժամանակ մենք ունեցինք համարյա նույն քանակի զոհեր, բայց գիտեինք ինչի են զոհվել այդ մարդիկ։ Ու այդ զոհերի արյան արդյունքը մենք ամեն օր գնալով Արցախ, հասկացար, մնո այսի իննին հպարտությամբ կանգնելով, այդ մենք իսկ հիմա ինչի համար այդ երեխը զոհվեցին։ Ինչի համար զոհվեցին։ Եթե պետք է հանձնվեր, ինչի համար զոհվեցին, որ Նիկոլ Ազգային ժողովի անդամից ասեի, որ առանց այդ մարդկանց զոհվելու տայի ինձ դավաճան էի կասել, այսինքն զոհվեցին, որ Նիկոլին դավաճան չասեն, հա, հետա դուզ գալի, այսինքն 5000 մարդ դի զոհվեին, որ Նիկոլին դավաճան չասեն, հիմա էլ եմ ասում, դավաճան է Նիկոլը, կամբա, դե բայց ընտրվեց, բան չասցի, դու ես իրան ընտրվելու մարդ զոհվեցի, հասկանալի, շնորհակալ եմ պարոն Մադրության, ես եմ շնորհակալ, ես եմ լրացում իմ հետ Մադրության հետ, տեսություն կհանդիպենք.